Ընդդիմադիրներին ընտրող հայր, փողով, դուք որպես մարդ գոյություն չունեք։ Սրանք են մեր երկիրը տարիների վեր քանդող լափող մասան։ Դուք այդպես էլ ամբողջ կյանքում չեք հասկանալու ինչ է նշանակում արժանապատիվ կյանքը։ Մի գուցե ունենաք փող, գործ, տարածքներ, նա մանավանդ Սևանի ափին, ինչու չէ նաև պաշտոն, բայց միևնույն է, դուք մողեսի կյանքով եք ապրելու, կորցնելու եք ձեր ամենաթանկերին, բայց չեք հասկանալու դրա պատճառը։ Հերթով, շարքով ձեր արարքների համար պատասխան եք տալու, այստեղ արդարադատության պակասից չեք պատժվելու, բայց վստահ եղեք, վերևից ստանում եք ու չի ուշանում այդ պատիժը։ Հերթով սպասեք, չի ուշանում այդ պատիժը, հավատացած եղեք։ Այս երկիրը դուք եք հասցրել այս վիճակին, կեղտոտ շներ, լափել եք մի այլ կարգի, ամեն օր գյուղերի այցելությունները և մարդկանց ապրելակերպը տեսնելով համոզվում եմ, որ ամենամեծ ոճրագործության հեղինակները դուք եք նախկին տականքներ, քարը քարին չեք թողել, ամենամեծ չարագործությունը դուք եք արել, դուք ամբողջ երկիրը վաղուստվել եք Շեք Թուրքին, հայի առաջին թշնամուն, Թուրքը գոնե երեսանց է անում ամեն ինչ, նրանք տակից են քանդում, ամենամեծ կապիտուլյանտը դուք եք, նախկին կլանի մետաստազներ։ Արփինե Փարսադյան։